պետական տուրքի չափը եւ առաջարկում է պետական տուրքի գործող դրույքի չափերը ավելացնել միջինում 4 անգամ։ Խնդրեմ, պարոն Թումանյան, քննարկումը սկսենք ձեզանից, ինչ դիտարկումներ է կարել առաջին նախագծի շրջանում եւ արդյոք դրանք հաշվի են առնվել երկրորդում, հա, ընդհանուր ձեր գնահատականը այս նախագծի վերաբերյալ ինչ նպատակ է հետապնդում, խնդրեմ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ եւ լսողներ, շնորհակալություն քննարկումը կազմակերպելու համար։ Առաջին անգամ, երբ այս փոփոխությունները, ինչպես դուք նշեցիք, դրվեց քննարկման, մենք դիրքորոշում արտահայտեցինք, գրավոր ուղարկեցինք, որ ինքը դերևս չունի այն հնարավորությունը սոցիալական եւ այլն եւ տեսակետից, որ այդ փոփոխությունները նպատակին հասնեն կամ այն ինչ որ պետք է քողարկված լուծվի, այսինքն այդպես ընդհանրապես նման ձևով պետական տուրքի բարձրացնելով կամ դժվարություններ ստեղծելով դատարան դիմելու համար, ինք դատարանը լիցքաթափելու, բեռնաթափելու համար պետք է քողարկված նպատակ ունի, պետք է ընդհանրապես բարձրաձայն չասեն, մեծացու, բայց քանի որ բարձրաձայն ասում են, որ պետք է դրա վերաբերյալ հակադարձումը ուղիղ լինի։ Ընդհանրապես դատարան դիմելու որևէ սահմանափակում, ձևական սահմանափակում պետք է չունեն։ Դա կոնվենցիայի 6-րդ հոդվածի մեկնաբանությամբ Եվրոպական դատան դիրքորոշում արտահայտել է։ Ինքը ձևի ֆորմալ առում, ֆորմալն պետք է նշանակություն ունենա պետական տուրքի վճարումը, պայմանավորված ընդհանրը դիմողի համար այդ հնարավորությունը ստեղծվի դատարան դիմել։ Այսինքն ինքը ձևի մեջ պետք է դնի, ինչպես ասեմ, գրելու ձևը եւ այլն։ Բայց հիմնավորումների մեջ երկու հիմնավորում են ներկայացրել հիմնականում, այն որ դատարանները բեռնաթափեն եւ երկրորդ որ ծախսերը քիչ։ Ես ասացի, որ դա ձևական է եւ լիցքաթափ ձևը բեռնաթափման կամ լիցքաթափման տեսակետից այդպիսի միջոցառումներ անելը ուրեմն երկու ասպեկտով սխալ է։ Առաջին, դատարանների լիցքաթափման կամ բեռնաթափման ընդհանրապես համար իրավունքի սահմանափակում մտցնելը ինքը սխալ մոտեցում է, պետք է դատարանների քանակն ավելացնեն։ Հա, քանի որ դատարաններին վստահում են մարդիկ եւ դիմում են դատարան, դրանից պետք է ուրախանան եւ ոչ թե տխեն ընդհանրապես կամ դեմն առնեն, ինչպես իրենք ուզում են։ Եթե իրենք ունեն վիճակագրություն, իսկ այդ վիճակագրությունը դժվար չի, այսօր այդ դատալեքս համակարգից կարող են, այսօր դատական համակարգը ծանրաբեռնված է, հերթով ասեմ, հա, քաղաքացիական տեսակետից բանկերի հետ կապված, բանկերն են ģեր ծանրաբեռն են դատարանները, որով դատարանները պարալիզացվել են, հնարավորություն չունեն հարակալ քննելու մյուս գործերը, հաշվի առնելով որ այդ հանգամանքը կա։ Վարչական դատարանները ծանրաբեռնված են վարչական մարմնի ոչ իրավաչափ գործողությունների հետևանքով, քրեականները ծանրաբեռնված են քնչական մարմինների այնպիսի գործեր դատարան ներկայացնելով, որ այն գործերը, որը առաջնային պետքա լինեն, այն գործերը, որոնք պետքա պատժողական քաղաքականության վրա ազդեցություն ունենան կամ իրավունքների պաշտպանության վրա ազդեցություն, դրանք մղվել են 10-րդ պլանով եւ ամենաչնչին հանցակազմի ձևական ֆորմալ պայմաններին ապահովող գործերը ուրեմն ուղարկում են դատարան, որ նայում են իր գործերը քննում, արդեն պարզ է դա։ Այդ ծանրաբեռնվածությունը դից։ Հիմա ինչպես պետքա ծանրաբեռնվել, մենք պիտի լուծենք ծանրաբեռնվածության հարցը, թե չպիտի լուծենք։ Եթե պիտի լուծենք ծանրաբեռնվածության հարցը, պետքա դա չանենք պետական տուրքի հաշվի։ Պետա դատարանների, քան պետքա դատարանների դատավորների քանակն ավելացվի, որովհետև եթե օրինակ ծանրաբեռնվում է այն տեսակետից, որ դատարան դիմում են մարդիկ, նորից եմ կրկնում, պետքա ուրախանան այդ փաստով, որ դատարանային վստահ Ամեն։ Եթե նա կառավարության գործունեությունը ծանրաբեռնում, պետք է կառավարության կազմն ավելացնեն, թե շենքերը փակեն, որ մարդ գործ չունի։ Դա, ասենք, այդպես պետք է հաստատվի, էլի։ Հետո համապատասխանը բերել են տարբեր երկրներից, ուրեմն բերել են, ասում են, այստեղ Թումանյան, ներողություն եմ խնդրում, տարբեր երկրների համապատասխան մի փոքր անց կանդրադառնանք։ Կխնդրեմ իրենց տեսակետները նաև մեր նյուս բանախոսները հայտնեն, խնդրեմ առաջ ձեր տեսակետը, ինչպես կգնահատեք, ինչ մտահոգություններ եք
հայտնել առաջին նախագծի շրջանում արդյոք դրանք ընդունվել են եւ սա ինչ ազդեցություն կարող է ունենալ դատական պաշտպանության իրավունքի իրացման վրա։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն հարգելի Լիլիթ քննարկման կազմակերպման համար, իրապես շատ կարևոր թեմա է, որովհետև այս նախագիծը ես գնահատում եմ որպես հակաիրավական եւ շատ լուրջ խնդիրներ եմ տեսնում դատական պաշտպանության իրավունքի ապահովման համար, եթե այս նախագիծը ընդունվի, լուրջ խոչընդոտներ են առաջանալու, ինչպես պարոն Թումանյանի հետ պետք է համաձայնեմ, որ փոխարենը ծանրաբեռնվածությունը նվազացնելու այլ հնարավոր տարբերակներ քննարկվեն եւ լուծումներ գտնվեն, գնում է ուղղությունը այն ուղությամբ, լավ ռեֆորմն են, այսպես ասած, իրականացնում այն ուղությամբ, որ անձանց զսպեն դատական պաշտպանության իրավունքից իրենց օգտվելու համար եւ իրապես այդպես հենց միտումը այդպես էլ արտահայտված է։ Սա շատ լուրջ խնդիր է իրենից բարձրացնում, այսինքն մենք զսպում ենք քաղաքացիներին իրենց խախտված իրավունքների պաշտպանության համար դատարան դիմելու իրավունքի իրացումից։ Ես որևէ հիմնավորումներ անկեղծ ասած չեմ տեսնում, թե ինչու պետք է բազային դրույքաչափերը այդ իմաստով բարձրանան։ Օրինակ, որևէ պատճառաբանված դիրքորոշում չկա, ուղղակի գրված է, որ բարձրանում են, թե ինչու պետք է, օրինակ, հատուկ վարույթների գործերով, զուտ այս օրինակն եմ բերում, 20-ապատիկի նվազագույն այդ դրույքաչափի բազային չափի 20-ապատիկի չափով բազային գումար վճարվի դրույքաչափ այդքան է սահմանված։ Որևէ հիմնավորում չկա, թե ինչու վարչական դատարանների դեպքում 10-ապատիկը պետք է լինի պետական դուրքը։ Հատկապես ես շատ կարևորում եմ վարչական արդարադատության գործերով, որտեղ քաղաքացիներն են եւ մի կողմից պետական մարմինները, այսինքն սխալ ոչ իրավաչափ վարչարարության արդյունքում խախտված իրավունքների պաշտպանության համար են անձինք դիմում դատարան, ու այս դրույքաչափերի բարձրացումը նաև էապես ազդելու է հենց դատական պաշտպանության իրավունքին, այստեղից բերելով նաև վարչական մարմինների էլ ավելի կամայական գործնեությանը քաջալերումը նաև, այսպես ասած, որովհետև եթե քաղաքացին չի կարողանալու եւ լրացուցիչ մեկ անգամ եւս մտածելու է արժի արդյոք դիմել դատարան, իլերումն դատական քաշքշուկների ժամանակատարության եւ նաեւ այսքան գումար պետք է վճարվի, անձանց համար սա իսկապես լինելու է զսպող։ Եվ ներողություն, Արաքս նույն վարչական դատարանների առումով նշվում է, որ ստեղծվել է մի իրավիճակ, երբ անձինք կատարում է վարչական իրավախախտում, ենթարկվում պատասխանատվության, վիճարկում վարչական ակտը առանց դուրս վճարելու, այնինչ դատարանը կատարում է նույնացավալ աշխատանք։ Հիմա, այո, հիմա վարչական իրավախախտումների հարցերով անձինք ազատված են Տուրքիից բացառությամբ ճանապարհային ոստիկանության, որի համար նախատեսված է բազային դրույքաչափի քառապատիկ, այսինքն 4000 դրամ։ Սա մի այլ խնդիր է, որ որևէ հիմնավորում այն ժամանակ չէր ներկայացվել, թե ինչու ճանապարհային ոստիկանության դեպքում պետք է լինեն գումարներ, իսկ մյուս իրավախախտումների դեպքում ոչ, բայց նաև անհիմն է, թե ինչու պետք է նույն չափով, օրինակ, բարձրացվի իրավախախտումների համար, եւ գտնում եմ ես, որ եթե մենք ուզում ենք դատարանի ծանրաբեռնվածությունը նվազեցնել, ուրեմն աշխատանքը պետք է տանել, օրինակ, վարչական մարմինների կարողությունների զարգացման, իրենց կողմից վարչարարության ճիշտ իրականացման, մարդու իրավունքները չխախտելու ուղղությամբ, քան ուղղակի անձանց վրա լրացուցիչ, այսպես ասած, բեր դնել, եւ ըստ էության դատական պաշտպանությունը, հատկապես վարչական արդարադատության տեսանկյունից, արդյունավետ է, միակ արդյունավետ միջոցն է, այսպես ասեմ, որովհետև վարչական մարմինների առընչությամբ վերադաս բողոքարկումները երբևէ չեն եղել արդյունավետ եւ դրանք անհիմն են որոշումները կայացնում եւ այլն, այսինքն այստեղ զսպել անձանց դատական պաշտպանությունից գումարային տեսքով խնդրահարույց է։ Եվ նաեւ այդ հիմնավորմանն եմ ուզում անդրադառնալ նախագծի, որ դատական իշխանության վրա, այսպես ասած, ծախսվող արդարադատության վրա ծախսվող գումարները չեն փոխհատուցվում պետական դուրքերի գանձումներով։ Սա ոչ ողջամիտ, ոչ էլ իրավաչափ մեկնաբանություն է, որովհետև արդարադատությունը դա հանրային ծառայություն եւ հանրային գործառույթ է, եւ
չի կարող պետական турքերի միջոցով դրա ամբողջ ծած, այսպես ասած, դրա ծախսերը ամբողջովին ծածկվեն, որովհետև դա պետության պարտականությունը ունենալ արդյունավետ արդարադատություն, և պետությունը պետք է ամեն ինչ անի, որ իր արդարադատությունը լինի, այսպես ասած, արդյունավետ, անկախ, չար, պրոֆեսիոնալ և այլն, այլ ոչ դադրվի կողմերի վրա։ Եվ այլ ավելին, երբեք չի կարող ծածկվել արդարադատության ծախսը, որովհետև մենք ունենք բավականին արտոնություններ նույն պետական տուրքերից, և ևս այստեղ էլ կարելի է ուսումնասիրել վիճակագրությունը, թե ինչ գործերով են անձինք արտոնություններից, այսպես ասած, որ ինչքան տոկոսադրույք է, տոկոս է կազմում արտոնություններ ունեցող անձանց և դեպքերի գործերը, և դնել այս ամբողջ բեռը մյուս անձանց վրա, ովքեր արդարադատություն են պահանջում, ես համարում եմ ողջ-ողջամիտ և չհիմնավորված որևէ կերպ։ Մենք, նաև ձեր մյուս հարցին անդրադառնամ, հասարակական կազմակերպությունների խմբով ներկայացրել էինք հունիսին մեր առաջարկությունները, որոնք որոշները ընդունվել են, օրինակ հենց ընտրական գործընթացի դիտորդական կազմակերպություններին տրամադրել արտոնություններ, ալիմենտի չափի ավելացման դեպքում ևս արտոնություն տրամադրել, բայց օրինակ շատ կարևոր առաջարկ չի ընդունվել և որևէ հիմնավորում դրա ընդունվելու չի տրվել։ Մենք նաև առաջարկել էինք, որ պետական մարմինների կողմից խախտված իրավունքների համար բարոյական վնաս պահանջելու հայցերի դեպքում ևս անձինք արտոնություն ունենան։ Ներկայումս նման արտոնություն ունեն միայն խորտանգման զոհերը, այսինքն բարոյական վնասի դեպքում իրենք են միայն ազատված, բայց երբ որ դա արդեն հիմնավորված է, որ անձը ունի իրավունքի խախտում և դրա համար բարոյական վնասի համար է, բարոյական վնաս պահանջի համար է դիմում դատարան, մենք գտնում ենք, որ այս դեպքում ևս պետք է անձը արտոնություն ունենար և պետական տուրք չվճարեր, քանի որ իր իրավունքները խախտվել են հենց պետական մարմնի պաշտոնատար անձի գործողություններով։ Մնացածը դարձյալ, այս նախագիծը ուղղակիորեն կրկնում է դրույքաչափերի մասով, կրկնում է նախորդ նախագիծը և որևէ հիմնավորում չունի այս չափերը, հատկապես հիմա Հայաստանի Հանրապետությունում համաճարակից հետո և առավել ևս պատերազմից հետո սոցիալ-տնտեսական վատթար վիճակով նման դրույքաչափերի սահմանումը արդարադատության համար ես համարում եմ ուղղակի ոչ ողջամիտ քայլ, և հուսով եմ, որ այս նախագիծը հետ կկանչվի և չի էլ ընդգրկվի ազգային ժողովի օրակարգում։ Շնորհակալություն։ Չլսվում։ Չենք լսում ձեզ, Լիլիթ։ Լիլիթ ջան, մենք չլսեցինք ձեզ։ Ներողություն եմ խնդրում, հիմա լսվում եմ։ Չեմ լսվում եմ։ Ներողություն եմ խնդրում տեխնիկական խնդրի համար։ Ես ուզում էի նշել, որ քննարկմանը մասնակցելու հրավեր ենք նաև ուղարկել արդարադատության նախարարություն, նախագծի հեղինակին, սակայն նախարարությունից նշեցին, որ բովանդակային առումով ասելիք չունեն։ Մարիամ, խնդրեմ ձեր տեսակետը, ինչ ռիսկեր է պարունակում նախագիծը, ինչ մտահոգություններ եք, դիտարկումներ եք արել ու արդյոք դրանք ընդունվել են, խնդրեմ։ Ձեզ շնորհակալություն քննարկումը կազմակերպելու համար, քանի որ արդեն դեկտեմբերի 24-ին կառավարության կողմից հավանություն է ստացել նախագիծը և արդեն դրված է շրջանառության մեջ ազգային ժողովում, կարևոր է նաև ևս մեկ անգամ հայտնել մեր դիրքորոշումի մտահոգությունները նախագծի հետ կապված։ Հիմնական մտահոգությունները արդեն գործընկերներս
հայտնեցին կապված անհիմն բարձրացումների հետ, քաղաքապետերի ընդ որում որևէ իրավաչափ հատակ չի հետապնդում այդ քաղաքապետերի բարձրացումը, հիմնական հիմնավորումն նշված է, որ պետք է վերնաթափվեն դատարանները, ընդ որում հողումը կատարում սահմանադրական դատարանի 2010 թվականի որոշմանը, որտեղ սահմանադրական դատարանը պարզապես նշել է, որ պետական տուրքը սահմանված է հանրային ծառայությունների հանրային ծառայությունները որոշակի չափով փոխակերպելու, այլ ոչ ամբողջությամբ փոխակերպում իրականացնելու համար, եւ մասամբ նաեւ կանխելու անհիմն հայցադիտումներ, այսինքն պետական տուրքը չպետք է հետապնդի նպատակ ընդհանրապես արգելափակի արտադրության մաչելության դիագնոզը։ Այդ իրավունքի ապահովման տեսանկյունից ենք ներկայացրել մեր դիրքորոշումը, քանի որ հիմնավորման մեջ հստակ նաև վերլուծություն չի իրականացվում, թե օրինակ որ հայցադիմների տեսակների բարակարգ ներկայացվել այդ անհիմն հայցադիմները, կամ օրինակ միջազգային փորձի ներկայացման դեպքում ներկայացվել են մի քանի տեսակներ հայցադիմների եւ ոչ ամբողջական ցանկներ ներկայացված, եթե օրինակ նայենք նույն Ռուսաստանի Դաշնության պարագայում մինիմալ դրույքի չափը նախատեսված է 300 ռուբլի չափով Մոսկվայի դատարան դիմելու համար, ոչ դրամական պահանջի դեպքում։ Այսինքն միջազգային փորձը տարբերով պետք է նաեւ նայել, ինչպես է ձևավորում ձյալ պետության դրույքաչափը, հաշվի առնելով նաեւ այլընտրանքային մեխանիզմները, իրավունքների պաշտպանության այլընտրանքային մեխանիզմները, ընդ որում պետք է նշել, որ մի շարք պետական մարմիններ, երբ որ շրջանառության է դրվել նախագիծը, ներկայացրել են իրենց դիրքորոշումը, եւ օրինակ նույն ռետխազության կողմից, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի կողմից, ինչպես նաև այլ պետական մարմինների կողմից մտահոգություն էր հայտնվել, որ դրյալ նախագիծը կարող է սահմանափակել արտադրության մաչելիության իրավունքը, դատարանի մաչելիության իրավունքը, եւ անհրաժեշտ է վերանայել, սակայն նախագծի հեղինակները միևնույն հիմնավորումն էին ներկայացնում, որ ուսումնասիրել վերամիջազգային փորձը եւ նպատակ հետապնդում վերնաթափել դատարաններ, այսինքն որևէ նոր հիմնավորում չի ներկայացվում, ընդ որում ավելացվել է նաև նոր հիմնավորում, որ հնարավոր է նաև ապահովել նոր դատավորների թիվը ապահովել, տեխնիկական սպասարկումը ավելացնել, ինչպես նաև սոցիալական երաշխիքները ապահովել, ընդ որում սա ուղղակիորեն հակասում է պետական տուրքի նշանակությանը եւ սոցիալական ապահովման երաշխիքների դրամապանությունը, որը դրված է հենց պետության պարտականությունը հանդիսանում։ Ընդ որում, երբ որ նախագիծը ներկայացվել է ազգային ժողով, ազգային ժողովի պետական գործակալության բաժինը նույնպես սահմանադրականության հետ կապված խնդիրը արձանագրել, հաշվի առնելով եվրոպական դատարանի վճռներով արձանագրված դիրքորոշումները սահմանադրական դատարանի կողմից ձևավորված պրակտիկան, վստակ արձանագրել է, որ անհրաժեշտ է աստիճանաբար ավելացնել դրույքաչափերը, եւ այսինքն գնահատել, արդյոք դրույքաչափերի ավելացումը կհանգեցնի իրավունքների սահմանափակմանը, թե ոչ, այլ ոչ թե միանգամից 4 անգամ ավելացնել դրույքաչափերը, սակայն նախագծի մշակողները, ռուսական զարգացման եւ իրավական հետազոտության կենտրոնը չի ընդունում այդ մոտեցումը եւ համառորեն առաջ է տանում նախագիծը, ուսանք նաեւ որ պետաիրավական հանձնաժողովում նորից մանրամասն ուսումնասիրվի նախագիծը եւ այն հետ կանչվի։
Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Թումանյան, դուք ձեր խոսքում էլ հա նշեցիք, որ այլ մյուս բանախոսները եւս ընդգծեցին, որ այլ երկրների պրակտիկայի հետ համեմատական է արվում, սակայն համավարակող պայմանավորված Հայաստանի տնտեսության աճին վազման երկրի սոցիալ-տնտեսական ներկա վիճակի հետ կապված, որքանով են հիմնավոր, հա, այդ համեմատականները, եւ երկրորդ հարցը, որ ցանկանայի անդրադառնայիք, ի վերջո դատական ծառայությունը ֆինանսավորվում է ոչ միայն պետական Թուրքի միջոցով, որքանով է հիմնավոր հենց այս առումով, հա, պետ Թուրքի միջոցով այդ արդյունավետությունը բեռնաթափումը իրականացնել, ի վերջո բոլորիս կողմից վճարվող հարկերի միջոցով է նաև ձևավորվում, խնդրեմ։ Ես ավել համաձայն եմ Նիկոլայի հետ, ավելացնեմ նաև հետևյալով, որ ընդհանրապես դատարանը չի կարող դիտվել որպես բիզնես կարուց եւ դրա շահութաբերության կամգեպի եւ արդարադատություն իրականացնելու պետության պարտականությունը երրորդ իշխանության կամ այդ իշխանության վրա դնելը հենց սահմանադրությունից բխող կամ եւ միջազգային պարտավորությունից բխող իր պարտականությունը պետության նկատմամբ քաղաքացու պետության կողմից քաղաքացու նկատմամբ եւ այլ հաշվարկաներ, որ ընդհանրապես չի հերիքում կամ դրանով չգիտեմ ինչ պետք է ավելացվի կամ ինչ պակասեցվի, դա ընդհանրապես պետք է չքննարկվի։ Ինքը չի կարող շահութաբերության տեսակետից արդարադատությունը քննարկել։ Արդարադատությունը շահութաբերության որևէ չափանիշ չի կարող ունենալ։ Եթե ուզում են բիզնեսի տրամաբանությունով առաջնորդվել, ապա ես նորից եմ կրկնում, այսօր հանրապետության դատական համակարգի ծառայողնվածությունը ամբողջ մեծ մասամբ դա բանկերի կողմից ստեղծված դատական հայցերն են, կարող են հատուկ կետ նշել, եթե ուզում են բեռնաթափվի, օրինակ բանկերի համար սահմանեն 50%, ընդհանրապես դատարան չդիտի, երկարացվող պանջ 50% կամ 100%, օրինակ, էլի սա մի քիչ կատակով եմ ասում, բայց ընդհանրապես այդ միջակայքության մեջ դնում։ Մի ալիմենտի չափը բարձրացնում եք, որ ինչ անեք, ալիմենտի մարդ չդիմեն, թե ինչ չանեք, օրինակ, էլի ալիմենտի փոփոխում։ Կամ ասենք վարչական դատարան դիմելու հետ կապված, ոնց տրամաբանությունը ո՞նն է, պետական մարմնի գործողությունները վիճարկելու համար պետությանը փոխում։ Դա տրամաբանություն չկա։ Եթե ուզում են, նորից եմ գրկրում, դատարան ամեն մեկը դատարան չդիմի, դրան հակառակ պետք է նայեն, որ ամեն մեկը պետք է դատարան դիմելու հնարավորություն ունենա։ Բոլորը, բոլոր մարդիկ պետք է հնարավորություն ունենան դիմելու դատարան։ Այդ տրամաբանությունը ապահովի, որ պետական Թուրքի վճարումը որոշակի մարդու համար, թեկուզ եւ 1000 դրամը, մարդիկ այդ դատարան դիմեմ, այս էլ մուծեմ դատարան դիմեմ, այդ ձևի պահպանման տեսակետից, ոչ թե խոչընդոտի պահպանման, խոչընդոտի խնդիր, այսինքն խոչընդոտ չի ընդ այդ մարդը 4000 թե 24000, եթե ինքը բաներնի, խոչընդոտ կլինի այդ 24-ը, իր սոցիալական վիճակը նվազեցնելու մասով, իր կենսապահովման միջոցից կտրելով պետքա պետության պարտականությունը կատարել տա իր նկատմամբ, դրա տրամաբանությունը արդեն չկա։ Այդ տեսակետից համապատասխան մասով ընդհանրապես երկրները իրար հետ համապատելու համար այս լավ ընդրություն չի այդ տեսակետից։ Ընդհանրապես օրենքները համապատում են իրավունքի իրացման մասով պետք է համապատասխանը վերցնել։ Այս երկրում լավ է իրացվում, թե փորձը ցույց է տալիս, որ լավ է իրացվել, թե լավ չի իրացվել։ Սահմանափակման համար համապատասխան չեն դերձում, այսինքն վատ բանի համար համապատասխան չեն, լավ բանի համար են դերձում։ Ասենք այդ օրինակ Ուկրաինայում 1%, ամի պետք է նայեն, որ 1% է դատարան դիմելու խոչընդոտներ կան այդ 1%-ի համար, եթե կա իջացնեն 0.5%, ոչ թե բարձրացնեն 50% կամ 20% կամ ես չգիտեմ 20000 դրամ, 20000 դրամ նվազագույն իրեն պետությունը նաև համանդրական պարտականությունն է կեսա ապահովման նվազագույն պայմաններն ապահովել, այսինքն միջոցներ պետք է ապահովի, ազատություն տա, որ մարդիկ հնարավորություն ունենան իրանք ապրեն։ Այդ ապրելու հնարավորությունը տալի դեր չտված, դրանից զրկելով փորձում է իր մյուս պարտականը ընդունչանը։ Կապված է համապատասխան հետ։ Եթե համապատասխանը վերցրել են երկրների, որտեղ
տոկոսներ են իրար գումարել, այդ երկրներում ուրիշ միջոցով կոմպենսացվում է այդ իրավունքի մասը։ Մեր ուղիղ չի արվում, էլի։ Ասենք կարող է տեղ կա 20,000 դրամ ապահովել, բայց 20,000 դրամ չվճարողի հնարավորությունը մեծացրել են, որ 20,000 դրամ չվճարեն եւ դիմեն կարողանան դիմեն դատարան։ Այդտեղ ուղիղ չեն վերցնում, էլի այդ բանը, որ այդ խնդիրը բերեն սահմանափակումների։ Եվ հետո դատական իշխանության համար կամ դատանթապես դատարան դատական համակարգում այնքան խնդիր կա, մինչև պետական թուրքին հասնել, այնքան լուծելու բան կա, մինչև այդ չլուծեն դատարան դիմելու համար սահմանափակումները, չի կարելի առաջացնել լրացուցիչ սահմանափակում, որ դատարան դիմելու համար ամենատարակական խնդիրներ կա, մանավանդ այս պանդեմիայի պատերազմից հետո պետք է դատական համակարգը գերծանրաբեռնվի, որտեղ ամենք պետք է հնարավորությունները իրենց առաջացած, իրենց նկատմամբ իրականացված սահմանափակումները, պանդեմիայի, այսինքն շատ հարցեր կա, խնդիրներ կա լուծելու, մինչև դրան հասնել։ Եվ ինչպես արդեն նշեցիք, կապված պետական բյուջեից տրամադրելու, մենք հայոց ընդհանրապես քաղաքացիները եւ ֆիզիկական եւ իրավաբանական անձինք, ակի այնպես էլ անուղակի հարկ, ինքը պետական տուրքը հարկ չի այդ հարկերի միջոցով։ Հիմա կարող ենք օրինակ մյուս մարմիններին դիմելու համար էլ պետական տուրքը ավելացնեն, ասեն նրանց համար էլ պիտի զարգացնենք, այն մեկին նույնը ցելը մի հատ էլ աշխատավարտանք ամեն մի պաշտոնյայի, որ մեզ համար աշխատի, տուն գնալու ծախսերը տանք, ընդմիջում անելու ծախսերը տանք, ասենք որ արդյունավետ աշխատի, դրանով չեն արդյունավետությունը բարձրացնում։ Շնորհակալ եմ, արագ սկսեմ ձեր դիրքորոշումը Թուրքի չափերի վերաբերյալ այլ երկրների միջազգային փորձը, որքանով է համադրելի Հայաստանի մարդասոցիալ տնտեսական իրավիճակին, եկամուտների չափերին, ու նաև որքանով են հիմնավոր դատարանները, այսպես ասած, հա, պահելու ողջ բեռը դնել դատական գործերի մասնակիցների վրա։ Շնորհակալություն։ Իհարկե, առաջին հատվածի խոսքումս արդեն ասացի, որ դնել դատական կողմերի վրա իհարկե դարձյալ ողջամիտ չի եւ անհնար է, եւս այսպես նաեւ կրկնեմ, որ բավականին շատ արտոնություններ նախատեսում է մեր օրենքը եւ դա լրացնել նաեւ մյուս անձանց դատական պաշտպանության իրավունքի իրացման հաշվին, այսպես ասած, ես շատ սխալ եմ դա գնահատում։ Եվ հաշվի առնելով դարձյալ սոցիալ-տնտեսական վիճակը, որպես իրավապաշտպան կազմակերպություն եմ նաև ասում պրակտիկայից մեր ելնելով, շատ դեպքերում անձինք իսկապես դժվարանում են վճարել այդ նույնիսկ նվազագույն գումարները, եւ ստիպած ենք լինում նաեւ մենք փոխհատուցել, որպեսզի անձը օգտվի այդ իրավունքից, նման պայմաններում բարձրացումը միանշանակ ընդունելի չի։ Եվ դարձյալ արդարադատության նախարարության կողմից, իհարկե Մարիամն էլ դա նշեց, որևէ պատշաճ հիմնավորում չի վերվում նաև այ արդիականությանը, ինչով ենք մենք հիմա հենց այս գումարների բարձրացումը կարևորում։ Սա շատ կարևոր է այևս երկրի առաջ ծառացած քաղաքացիների առաջ ծառացած այս սոցիալ-տնտեսական բեռի պայմաններում։ Եվ ես իհարկե համաձայն չեմ այլ պետությունների հետ համեմատություններին, որովհետև նախ այս համեմատությունները պանդեմիան օրինակ լավ, որտեղ թեկուզ եթե հունիսին է կատարվել, ուսումնասիրությունները իրականացվել են այդ ընթացքում, այսինքն նախորդ տարիների ցուցանիշներն են ուսումնասիրվել, եւ այդ նույն երկրներում էլ հիմա կան սոցիալ-տնտեսական խնդիրներ, եւ այ արկա իրավիճակը միանշանակ չի ուսումնասիրվել։ Կարող է եւ այդ երկրներում արդեն նվազեցումներ են տեղի ունեցել եւ այլն։ Ուղղակի դնել համեմատել նախկին իրականությունը եւ հիմա սա հերամցնել որպես գործող իրականություն, նա ճիշտ չի։ Երկրորդը, բոլոր այն երկրները, որոնք համեմատվել են, գտնվում են բացառապես այլ սոցիալ-տնտեսական զարգացվածության մեջ, այստեղ շատ կարևոր ցուցանիշներ են պետք համեմատել, քան ուղղակի դրույքաչափերն են դատարան դիմելու։ Հնան, յուրաքանչյուր անձի գումարը, նվազագույն զամբյուղի մեջ այդ երկրների շատ այլ
բաներ են մտնում ներառված ապրանքներ, օրինակ, քան մեր երկրում եւ նույնիսկ այդ համեմատությունն է սխալ։ Եվ իհարկե համաձայն եմ շատ պարոն Թումանյանի հետ, նաեւ արդարադատության որակն է պետք համատել այդ երկրների ու մեր երկրների, այսինքն միայն դնել ու դուիքաչափերը համատել, այսինքն այնտեղ այդ երկրների կենսա գործնեությունը, այսպես ասած, լավ, կենսապահովումը լրիվ այլ է, քան մեր երկրում, այսինքն զուտ վերցնել Լիտվայի, Սլովենիայի, նույնիսկ Վրաստանի օրինակները ու համեմատել ու փոխառել Հայաստանի Հանրապետության համար լրիվ այլ հանգամանքներ են։ Այսինքն մենք պետք է ունենանք մեր դրույքաչափերի հստակ հաշվարկը մեր երկրի սոցիալ-տնտեսական վիճակի հետ համեմատության մեջ, այլ ոչ ուղղակի համեմատել այլ երկրների հետ։ Լավ է, Մեծ Բրիտանիայի հետ չեն համեմատել, օրինակ, որ այլ ավելի աստղաբաշխական դրույքաչափեր սահմանեն, այսինքն այսպես ուղղակի համեմատությունը ես կարծում եմ դարձյալ ոչ ողջամիտ է եւ հիմնավոր չէ բոլորովին։ Եթե ամփոփենք, Մարիամ, եթե տվյալ հարցի հետ կապված կան դիտարկումներ, խնդրեմ, եթե ոչ, քննարկումը եթե ամփոփենք, հա, ինչ արդյունավետ լուծումներ դուք ինքներդ կառաջարկեք, որպեսզի հիմնավորումներում նշված արդարադատության արդյունավետության բարձրացման ու նաև դատարանների բեռնաթափման կազմակերպման առումով ավելի օգտակար լինի։ Պարոն Թումանյան, թեև դուք ձեր խոսքում նշեցիք, բայց ավելի այսպես հստակ, եթե Ամփոփելու համար ասեմ, որ դատարանների մատչելությունը կարևոր միջոց է այդ արդարադատության իրականացման ողնելու տեսակետից, ուրեմն եւ եթե այսպես ասած ծախսերին նայեն, ընդհանրապես դրա ծախսերին չնայեն, ինչքան հնարավոր է միջոց ծախսեն, ինչքան պետք է միջոց ծախսեն, որ այդ դարը արդյունավետությունը բարձրանա։ Մենք իրավապաշտպանության, ապես իրավաբանների, իրավապաշտպանները, ովքե դատարանների ծառայություններից ավելի շատ են օգտվում, նույնիսկ աշխատավարձի բարձրացման վերաբերյալ կողմնակիցն ենք, որ աշխատավարձը այնքան բարձրանա, որ արժանա պատիվ աշխատավարձ լինի արդարադատություն իրականացնողի համար, ոչ թե որ կոռուպցիայով չբաղվի, էլի դա տարբեր բան։ Դատական դահլիճները շատ ավելի լավը լինեն, գույքը ավելի լավը լինի, մենք կողմնակից ենք, բոլորը կողմնակից են, որ դատական համակարգում դրանք բոլորը լինեն, բայց դա մենք կողմնակից չենք մատչելության հաշվին լինի, այսինքն զրկենք մի իրավունքից, մյուս իրավունքը հենց նույն իրավունքի շրջանը, արդարադատություն արդարադատման տեսակետից, մյուս դրա մեջ բաղադրիչը մրցակցություն, մատչելիություն եւ այլն եւ այլն, բաղադրիչ մատչելության մեջ մտնում, եւ այդ մատչելիությունից ցրկենք հանուն մյուսը, մյուսի ապահովման, դրանք այդ չեմ ուզում էլի ուրիշ բան ասեմ, պետք է լավ ուսումնասիրեն խնդիրը, կամ որ լավ ուսումնասիրելը խորհուրդ հարցնեն, կարելի է թե չի կարելի, ասենք վերացական չի, մենք ենք ուզում, որ ինչ-որ բաներ այն լինի, օրինակ վեթինգ անելու դեպքում շատ շատ ավելի լավ խնդիրներ կլուծվեր, հա, ժամանակակից տեխնիկական միջոցները օգտագործելով կարա որոշակի միջոցները, ուրեմն տնտեսվի, անիմաստ դատական նիստերը հետաձգելով կարող է միջոցներ տնտեսվել, ու կարող ենք շատ շատ բան ասել, գույքի նկատմամբ լավ վերաբերմունքով արդեն կարող է շատ բան ելնի, էլի պարզունակ միջոցներ, բայց այլի եմ կգնում, որ արդարադատության վրա միջոց ծախ խնայելը դա ուղիղ մեր հաշմին խնայելու միջոցով է, դա պետք է չարվի, օրինակ կարան կառավարման մյուս ուղակից, կառավարության ուղակից, ասենք ծառայական մեքենաները, որ երևի մի 10 հատ կրճատ են, մի 10 դատավորի աշխատավարձ կբարձրացնեն, եւ մենք պետք չի էլի որ ցուցանք, ուղղակի ասում ենք, որ այդ միջոցից պետք չի մյուս միջոցի հաշվի ինչ որ բան ապահովել, դրանք երկուսն էլ իրավունք են, իրավունքի սահմանափակման համար համեմատություն չեն վերցնում, իրավունքի ապահովման համար են համեմատություն վերցնում, ուրիշ լավագույն երկրի լավագույն փորձերից, էլի այդպես, շնորհակալություն բոլոր դեպքերում, կարծում եմ, որ այս նախագիծը մի անգամ էլ հնարավորություն կունենան իրենք կարդալու ու դրա մասին չխոսալու։
Երբ որ մեր երկիրը դառնա այնպիսի մի լավ վիճակ, այնպիսի մի բան, որ չգիտեմ, այն բան չմնա անելու, մնա պետական դուրքը, կարելի է մի քիչ մտածել, ասենք դեր, կարելի է մի քիչ բարձրացնել, էլի, օրինակ, էլի։ Շնորհակալ եմ, խնդրեմ, շնորհակալ եմ, Արաքս, խնդրեմ ձեր տեսակետը, արդյունավետ միջոցների, հա, որոնց միջոցով հնարավոր է հասնել այդ նպատակներին, որոնք հետապնդում է արդարադատության նախարարությունը այս նախագծով։ Շնորհակալություն, նախ անհրաժեշտ է դատական իշխանության ծախս արդյունավետության գնահատումը։ Դարձյալ պետք է համաձայնվեմ, որ շատ մեծ ծախսեր են իրականացվում, որոնք 21-րդ դարում կարող են լուծվել, օրինակ զուտ ծանուցագրերի ուղարկման և ստացման մեթոդը, միջոցը կարող է փոխվել, որտեղ փոստային ծառայությունների վրա բարձրագույն դատական խորհուրդը ամփոփել էր, աստղաբաշխական գումարներ են ծախսվում, այսինքն ամեն մի դատական նիստի մասին, ամեն մի մասնակցին ծանուցել և այլն։ Այսինքն, պետք է մենք հասկանանք, թե մենք ինչ արդարադատություն ունենք, ծախսերը որտեղ են ուղղված, և առհասարակ ոչ միայն արդարադատության համակարգում, ինչպես գործընկերս արդեն նշեց, մենք միանշանակ կողմ ենք, և դա տարևորների աշխատավարձի բարձրացմանը, աշխատակազմի շատացմանը, փորձագիտական ներուժի ընդգրկմանը և այլն, և իհարկե դատավորները ամենաբարձր աշխատավարձը պետք է ստանան մեր երկրում, և առհասարակ դատական իշխանության արժանապատվություն առհասարակ պետք է բարձրացվի, բայց դա չպետք է լինի դարձյալ հայցվորի հատկապես և կամ կողմի իրավունքների հաշվին, որովհետև այս դեպքում մենք ունենալու ենք նաև այսպես արդարադատությունը դառնալու է պայմանավորված սոցիալական կարգավիճակով, ինչը ինքնին հանգեցնելու է խտրականության, այսինքն ոչ բարվոք սոցիալական վիճակում գտնվող անձին զրկված են լինելու այս իրավունքից, սա ուղիղ խտրականություն է դառնալու, և սա բերելու է նաև մեր երկրում անարդարության բավականին մեծ ծավալների մեծացման և պետական մարմինների, հատկապես վարչական մարմինների ամենաթողության և այլն։ Այսինքն դարձյալ մենք չպետք է իրավունքի սահմանափակման լուծենք հարցերը, եթե մենք ուզում ենք դատավորների գերբեռնվածության հարցը լուծել, ուրեմն պետք է այլ մեխանիզմ մշակենք, եթե դա պետք է այլ ընտրանքային մեխանիզմների զարգացմամբ, մեր դատաիրավական ռազմավարությունը, բարեփոխումների ռազմավարությունը նախատեսում է, բայց այդ ուղղությամբ դեռևս քայլերը պատշաճ չեն և արդյունավետ չեն, և ուղղակի սահմանափակել դատարանի մատչելիությունը առանց պատշաճ, օրինակ վարչարարության բարձրացման, որակի բարձրացման, առանց պատշաճ նույն վարչական բողոքարկման, կատարելագործման, մտքեր շատ կան այդ ուղղությամբ, օրինակ ստեղծվեն բողոքարկման մարմիններ, որոնք պետք է հատել, նոր անցնել դատարան, բայց դրանք պետք է լինեն այնքան արդյունավետ, որ կրկնակի բեռ չլինի անձի համար իրավունքները պաշտպանելու ուղղությամբ, և այսպես, հետևաբար ուղղակի դուրքերի բարձրացումը նորից են կրկնում բերելու է սոցիալական անարդարության և առհասարակ անարդարության շատացման մեր հասարակությունում, ինչը նաև պատկերացնում ենք դրա հնարավոր վտանգներն արդեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Մարիամ։ Ընկերներս գրեթե բոլոր առաջարկները արդեն ներկայացրեցին, բայց նույնպես երկու ուղղություն կարանձնացնեի, առաջինը դա արտադատական արդյունավետ մեխանիզմների ներդնումն է Հայաստանում, ընդ որում իմանը պատմում է միտում, որ հակառակը նեղացվում է այդ հնարավորությունը, օրինակ 2020 թվականին մեծ փոփոխություն է արվել, որ վարչապետին նրա ենթական մարմինների որոշումները բողոքարկում են կամ այդ նույն մարմինը ընդունած ակտը կամ դատական կարգով, այսինքն վերադասության կարգով բողոքարկումը փաստացի ինքը վերանում է, որը նույնպես խնդրահարույց է և միտված չի այդ արտադատական մեխանիզմների արդյունավետ կիրառմանը։ Եվ երկրորդը դա էլեկտրոնային գործիքների ներդրումը, որը բնականաբար կգնվազեցնի ծախսատարությունը դատարանների և ավելի մատչելի հասանելի կլինի քաղաքացիների համար, այստեղ նույնպես պետք է կարիքների գնահատում իրականացնեն, այսինքն հասկանալ որտեղ այդ ծախսատարությունը, որ մարմիններում է, ինչ գործոնների հետևանքով է դա առաջանում, ու դրա արդեն առաջարկել խնդիրների լուծումը։ Նաև մեկ նկատառում անեմ, որ փաստացի այս վարչական դատարան ներկայացող դիտումների
վերաբերյալ արտոնությունների վերացումը նախատեսված դատաիրավական բարեփոխումների ռազմավարությամբ, որը մի տեսակ հակասական է այդ ռազմավարության նախատեսված նպատակների եւ գործողությունների, եւ կարծես թե նախագծի մշակողները փորձեցին երկուսը մեկտեղում անել, այսինքն իրականացնել գործողությունը եւ նաեւ ավելյալ դրուքաչափեր բարձրացնել, որը իհարկե պետք է նորից վերանայվի եւ նորից բարձրացածվի այս խնդիրը, որպեսզի նախագիծը անպայման հետ կանչվի։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ։ Ես հիշեցնեմ, որ մեդիակենտրոնն անցկացրեց առցանց քննարկում «Դատարանները կդառնան անհասանելի, պետական տուրքերը կբարձրացվեն» թեմայով։ Մեր բանախոսներն էին Արաքս Մելքոնյան, իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության նախագահ, Մարիամ Անտոնյան, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի իրավական վերլուծությունների նախաձեռնությունների ծրագրերի համակարգող, և Կարեն Թումանյան, փաստաբան։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, հուսով ենք, որ ձեր հնչեցրած այս մտահոգությունները, դիտարկումները գոնե այս անգամ ինչ-որ կերպ անդրադարձ կունենան և միգուցե հետ կանչվի նախագիծը։ Շնորհակալ եմ, հաջողություն։